Ողջունում եմ բոլորին, ես Պավել Սոցկին եմ, մասնագիտությամբ մանկաբարձ գինեկոլոգ, այդ թվում նաև զբաղվում եմ էսթետիկ գինեկոլոգիայով։ Այսօր կցանկանամ խոսել ֆիլերների կիրառության մասին էսթետիկ գինեկոլոգիայում։ Սա բավականի հետաքրքիր ոլորտ է եւ մեծ պահանջարկ ունի էսթետիկ գինեկոլոգիայում կանանց մոտ, թե երիտասարդ, թե տարիքով կանանց մոտ։ Փորձեմ բացատրեմ ինչ է իրենից ներկայացնում ֆիլերը, դե բոլորիս հայտնի է, դա մի նյութ է, որը նպատակը վերացնել դեֆեկտները կամ ստեղծել ծավալ, այդ ամեն ինչը կատարվում է ներարկման միջոցով, եւ ֆիլերները էսթետիկ գինեկոլոգիայում փորձենք բաժանել 4 հիմնական պայմանական ուղղություններով։ Առաջին ուղղությունը դա փոքր եւ մեծ սեռական շուրթերի ծավալ ապահովելու նպատակն է կամ դեֆեկտները վերացնելու։ Այս պրոցեդուրային հիմնականում դիմում են թե երիտասարդ կանայք, թե բարձր տարիքում գտնվող կանայք, սակայն ավելի մեծ մասը կազմում են կանայք, որոնք ծննդաբերությունից հետո առաջացել են որոշակի խնդիրներ կամ ծավալի փոքրացում կամ դեֆեկտներ եւ այլն։ Այս պարագայում բնականաբար շատ լավ արդյունքներ են ապահովում ֆիլերների ներարկմամբ եւ ստանում ենք այն արդյունքը, որին կինը ձգտում է։ Մյուս պայմանական ուղղությունը, որտեղ կարող է կիրառվել ֆիլերը, դա հեշտոցի նեղացումն է, այսպես ասած, այսինքն երբ որ ֆիլերը ներարկվում է հեշտոցի պատերի մեջ, նպատակը հետևյալն է կամ հետծննդաբերական ստանալ հեշտոցի պատերի նեղացում, իջեցման կոռեկցիա, այսպես ասած, բայց այդտեղ խոսքը գնում է առաջին աստիճանի իջեցումների դեպքում, քանի որ այս պարագայում մենք ստանանք բավականին լավ արդյունք։ Մյուս նպատակը դա հեշտոցի պատերի նեղացումն է այն կանանց մոտ, ովքեր օրինակ ունենում են հաճախակի բորբոքային պրոցեսներ, բակտերիալ վագինոզներ, այսինքն երբ անհրաժեշտ է մուտքը փակել հեշտոցամուտքը, որպեսզի ինֆեկցիան չներթափանցի հեշտոց։ Այս պարագայում նույնպես բավականին լավ արդյունքներ ենք ստանում։ Մյուս պայմանական ուղղությունը, երրորդ, որտեղ կարող է կիրառվել, դա G կետի եւ ծլիկի աուգմենտացիան է։ Սա պահանջարկ ունի այն կանանց մոտ, ով ունի անօրգազմիա կամ ծննդաբերությունից հետո կամ տարիքի հետ կապված սեռական զգացողությունը կամ օրգազմի հասնելու կարողությունը թուլացել է։ Այս պարագայում կատարվում է ծլիկի աուգմենտացիա, այսինքն ֆիլերի ներարկում ծլիկի հատվածում եւ G կետի մեջ։ Դա ապահովում է բարձր արդյունավետություն եւ ծառայում է բուն նպատակին։ Չորրորդ պայմանական ուղղությունը, որտեղ կիրառվում է ֆիլերը, դա այն կանանց մոտ, տարեց կանանց մոտ կամ բարձր ծննդաբերությունից հետո երբ առաջացել է այնպիսի խնդիր, ինչպիսին անմիզապահությունը, կամ այն դեպքերում, երբ կինը ունեցել է իջեցում բավականի ծանր, վիրահատվել է, կատարվել է պլաստիկ վիրահատություն, էֆեկտը ինչ-ինչ պատճառներով թուլացել է կամ կորել է եւ կրկին ի հայտ է եկել անմիզապահությունը, որով որ կինի սկզբանե վիրահատվել էր։ Այս պարագայում ֆիլերը ներարկվում է հենց բուն միզոկի մեջ 3 կամ 4 կետով եւ մենք, քանի որ ֆիլերը ինքը, ինչպես ես ասեցի, ստեղծում է ծավալ, հատկություն ունի ստեղծելու ծավալ, ինքը փակում է, այսպես ասած, լուսանցքը միզուկի եւ կինը անմիջապես պրոցեդուրայից հետո ստանում է այն էֆեկտը, որին նա ձգտում էր, այսինքն ամբողջովին 100%-ով վերանում է անմիզապահությունը։ Այսօր գոյություն ունեն շուկայում բազմաթիվ ֆիլերներ, բայց կոնկրետ էսթետիկ գինեկոլոգիայում կիրառվում են հատուկ ինտիմ հատվածների համար նախատեսված ֆիլերներ, որոնք հենց կիրառվում են էսթետիկ գինեկոլոգիայում։ Aesthetics-ի շնորհիվ մենք հնարավորություն ունենք բավականին վաղուց արդեն օգտվել այդպիսի ֆիլերներից
եւ կիրառել բնականաբար էսթետիկ գինեկոլոգիայի ոլորտում։ Էսթետիկ գինեկոլոգիան բավականին վաղուց է զարգացած։ Հայաստանում կարելի ասել մի քանի տարի է, որ շատ արագ տեմպերով սկսում է զարգանալ, իհարկե կանանց շրջանում մնում է այս խնդիրը, որ ամանչում են դիմեն, մտածում են, որ դա կաշկանդվում են, ինչ-որ կառաջացնի վատ կարծիքներ իրանց մասին եւ այլն։ Այդ կանանց, ով ամանչում են կամ կաշկանդվում են, ես միանշանակ խորհուրդ կտամ կողքի վրա դնել այդ մտքերը։ Այստեղ առաջնահերթն է բացի էսթետիկ տեսքից նաեւ ձեր առողջությունը, իսկ տվյալ ոլորտին դիմելով, այսպես ասած, դուք բազմաթիվ խնդիրներ եւ մտահոգող հարցեր եք լուծում, որի համար միանշանակ դուք գոհ կլինեք եւ դա կտա նաեւ ձեզ ամենաառաջինը առողջություն։ Եղեք առողջ եւ անպայման խնդիրների դեպքում դիմեք բժշկի։